Խեցգետին կարիճ ձկներ։ Հուլիս ամսվա կանխատեսումը ջրի տարերքի նշանների համար։ Սիրելի ջրի տարերքի նշաններ, հուլիսին ձեր զգայունությունը կարող է լինել թե ուժ, թե թուլություն։ Խեցգետիններ, ժամանակն է վերջ տալ բոլորին փրկելու փորձերին։ Կենտրոնացեք այն գործերի վրա, որոնք շահույթ են բերում ձեզ։ Կարիճներ, ձեր մտքերը հզոր են, բայց եթե չսովորեք վստահել ուրիշներին ու չկարողանաք փոխանցել լիազորություններ, կսպառվեք։ Ազատվեք մանր վերահսկողություններից։ Ձկներ, դադարեք տիեզերքից ազդանշաններին սպասելուն։ Ամեն ինչ արդեն հասունացել է։ Հարց տվեք ինքներդ ձեզ, ով է ձեր կողքին, ում եք իսկապես հենարան տեսնում։ Ջրային նշանների համար հուլիսը ակտիվացնում է սեփականության, ունեցվածքի, բիզնեսի թեմաները, ու եթե կարողանաք կառավարել ձեր էմոցիաները, ֆինանսական աճն անխուսափելի կլինի։ Հստակ ծրագիր, հաշվարկ և հանգիստ գործողություններ։